Ողջույն, բարեկամներ։ Այսօրվա մեր հաղորդումը կունենա երկու թեմա, բաղկացած կլինի երկու մասից։ Ես նոր հիշեցի, այսօր եմ ֆիքսել, որ ինքնաճանաչում ալիքը, այն ինչ որ մենք հիմա մենք նայում ենք, գոյություն ունի արդեն 3 տարի։ Գոյություն ունի արդեն 3 տարի և ուզեցա մտովի հիշեմ, թե որքան ես հաղորդում ձայնագրած կլինեմ այս 3 տարին ընթացքում։ Պետք է ասեմ, որ միտքը ծառացավ հենց պանդեմիայի ժամանակ, ապրիլին, երբ որ բոլորս, գիտեք, տներում մեկուսացված էինք և ես մտածում էի ինչ-որ մի նոր բան անելու, նոր ֆորմատի բան անելու, ես չեմ կարող երկար պատրաստել, և որոշեցի, որ վատ միտք չի լինի, եթե ես հեռակա զրուցեմ այն բոլոր արժեքավոր մարդկանց հետ, որոնց հաճախակի չեն հրավիրում մեդիաներ, և հրավիրելուց էլ տևում է շատ կարճ իրենց խոսակցությունը, և գրեթե թողնելեն ինձ այդ հաղորդավարները անպտուղ, այսինքն այդ մարդիկ ամենակարևոր բաների մասին չեն խոսում, խոսում են օրվա ինչ-որ օրակարգի մասին, մինչդեռ այդ մարդիկ այնքան կարևոր են, այնքան կարևոր ասելիք ունեն և այնքան շատ, որ երևի ոչ մի ֆորմատի մեջ չի տեղավորվում, դա էլ չեմ ասում, որ երևի այդ հրավիրողներն էլ այդքան հետաքրքրված չեն։ Այդ ժամանակ ծնվեց ինքնաճանաչում հաղորդաշարը։ Առաջի իմ հյուրն էր, հիշում եմ, Բարսեղ Թումանյանը։ Մենք զրուցեցինք մոտավորապես 2.5 ժամ, ու բոլոր իմ զրույցներն այդ ժամանակ 2.5 ժամ, և ինձ ասում են անդադ, ես մեկ-մեկ կտրում էի, 1.5 էի անում, մեկ-մեկ չէի կտրում, հենց տենց էլ դնում էի, ինձ շատ էին ասում, եթե ուզում ես հաղորդումները նայեն, պետք անես 10-15 րոպե ամենաշատ, որտեղ մարդիկ շատ չեն նայում։ Իսկ իմ պատասխանը ժանակ գիտեք ինչն էր, որ գիտեք, օպերա գնացողը գիտի, որ պետք 3-4 ժամ լսի, որտև դա օպերա է, այն ինչ որ ես եմ անում, դա օպերա է, այն բլից հարցու պատասխան չի, որտև բլից հարցու պատասխանի ժամանակ խորքային վերլուծություններ ուղղակի հնարավոր չեն, քանի որ ես հետաքրքրված չեմ մեծ աուդիտորիաներին հետաքրքրելու և ինչ-որ դիտումներ ապահովելու համար, ապա այդ ֆորմատը ինձ համար չի։ Ես հետևողականորեն գնացի այն ճանապարհով, որ ես գտնում էի ճիշտ։ Ինձ բոլորը ասում են, որ չեն նայելու, ոչ մեկի դա պետ չի, մարդիկ ժամանակ չունեն և այլն։ Ես ոնց սկսել եմ 3 տարի այդպես էլ անում եմ, եթե մարդը հետաքրքիր է, ասելիք ունի, ուրեմն իմ այս ֆորմատի մեջ ինքը տեղ ունի։ Եվ 3 տարվա մեջ դուք չեք պատկերացնի ինչքան հյուրեր եմ ունեցել, այդ որ հիմա ուզում եմ նայեմ մոտավորապես քանի վիդեո եմ ձայնագրել, պարզվեց վիդեոն YouTube-ը տալիս է այդ հնարավորությունը, այ տեսնում եք ես թիվը, 547 վիդեո, այ ես են ժանակ ունեի երևի 10-15 բաժանորդ, հիմա թիվը ասել է 28,000-ի, ձայնագրել եմ արդեն 547 վիդեո, 3 տարվա մեջ, ուղիղ 3 տարվա մեջ, ես չգիտեմ, շատ է, քիչ է, ես բանը չունեմ ստատիստիկան, բայց պետք է ասեմ, որ հետաքրքիր էր այն, որ ես առանց կոտրվելու, առանց վարանելու արեցի այն ինչ որ ես գտնում էի ճիշտ, առանց հետևելու այդ խորհուրդներին, որ պետք է կարճ լինի, 20 րոպե, 15 րոպե, որ մարդիկ նայեն և այլն։ Ես միշտ համոզված եմ եղել, որ հետաքրքիր մարդուն կարելի է լսել անվերջ, որովհետև ես ինքս իմ օրինակի վրա, ես շատ եմ լսում աուդիոգրքեր, հաղորդումներ, վերլուծականներ, շատ, ես ամբողջ օրը համարյա շարժվում մեջ եմ, ու ես շատ եմ լսում։ Հա, եթե մեկ ինձ հետաքրքիր է, ես լսում եմ իրա բոլոր հաղորդումները, անկախ նրանից, ասեմ, եթե կարճ հաղորդում եք կես ժամից պակաս, ես չեմ նայում, որովհետև այդ ֆորմատի մեջ լուրջ վերլուծություն արժեքավոր, հնարավոր չի, ինֆորմացիա գուցե, հա, բայց ինձ ինֆորմացիայից բացի, այն ինչ որ մակերեսում կա, ինձ խոսքերն է պետք, խոսքերը, և ենթադրում եմ, եթե դա ինձ պետք է, ուրեմն բազմաթիվ մարդկանց նույնպես կարող է պետք ու հետաքրքիր լինել։ Փաստն այն է, որ ի սկզբանե ունենալով հենց այս ֆորմատը, շատ քիչ բաժանորդներ, այսօր 3 տարվա մեջ ալիք ունի արդեն 28,000 բաժանորդ և ավել, ես վստահ եմ, որ ինքը շատ անալու է, և ի սկզբանե ոչ մի քաղաքական բան նախատեսված չէր, ինքնաճանաչումն էր իմ խնդիրը, քաղաքականությամբ սկսվեց լցվել ալիքը,
զուգահեռ նաև 20 թվականի պատերազմից հետո։ Այսինքն ընդամենը ստեղծվելուց 6 ամիս հետո, երբ որ ես հասկացա, որ առանց դրա հնարավոր չի, միակ բանը, որ գլխիս մեջ կար, հենց դա էր, ոչ երաժշտություն, ոչ գրականություն, ոչ մի այլ հետաքրքրություն, քան երկրի վիճակը։ Եվ դա այդ ժամանակպես դարձավ կիսաքաղաքական, բայց էլի կրկին փորձում եմ պահել ինքնաճանաչում ֆորմատը, որ ցանկացած մարդ, հյուր, ինքը ինքնա բացահայտվի լավ իմաստով, հա, ասի իր մասին, այն ինչ որ այլ ֆորմատներով հնարավոր չէր ասել։ Ես այս ընթացքում ունեցել եմ բազմաթիվ մարդիկ, որոնք միշտ առաջարկություններ են արել զուգահեռ ինչ որ պրոյեկտներ անելու, զուգահեռ մեդիաներ ղեկավարելու։ Ես երբեք ինձ մեդիայի մարդ չեմ համարել և համեստորեն այդ ամենը մերժել եմ, ասելով, որ նախ ժամանակը չունեմ, երկրորդն էլ ես պրոֆեսիոնալ չեմ, մի նայեք, որ ես ինչ որ ես հիմա անում եմ, ես էլ չգիտեմ ինչ եմ անում, հա, ես էլ գիտեմ, որ ես ես գործի համար ամենալավը չեմ, հա, լիքը պատճառներով, լիքը, նախ, որ ես ես կրթությունը չունեմ, հա, որ այդպես առանձնապես մեդիայի տեսք չունեմ, իմ դիկցիան մեդիայի դիկցիա չի, ձայնս մեդիայի ձայն չի, տեմբրս մեդիայի տեմբր չի, ես այդ ամենը շատ լավ հասկանում եմ, ու երբևէ ինձ չեմ դիրքավորում ես ասմալեզում, որ ես իմ ունիկալ բան, ես ուղակի անում եմ, այն ինչ որ դուրա գալիս, ինչ այն ինչ որ ես անհրաժեշտ եմ գտնում, ու ուրախանում եմ, եթե տեսնում մի քանի օգու էլ դա պետք է, մարդիկ սկսում են դրա վրա մտածել, նշանակում է արժեր այն, ինչ որ ապում է։ Հիմա այս առաջարկությունները կրկին կան ու տարբեր ֆորմատի։ Ես երկար մտածելուց հետո որոշեցի մի քիչ, շատ քիչ լայնացնել ինքնաճանաչում ֆորմատը, որովհետև շատ ժամանակ ես ինձ բռնում եմ այն մտքի վրա, այ որ հիմա Հայաստանում լինեի, ես կանեի, այն կանեի, ես կանեի, այն կանեի, և ես մտածեցի, որ ինչու չստեղծել Հայաստանում խումբ, մարդկանց խումբ, գտնել այդ մարդկանց, որոնք կհամագործակցեն այդ ֆորմատի մեջ, որոնք կհամագործակցեն, բնականաբար միանգամից ասեմ, ոչ անվճար, հա, որովհետև ես այն առաջարկությունների միշտ ստացել եմ հանգանակությունների իվանի, ես հերո եմ պահել ինձ, որ մեկը չասի Սորոսը քեզ փող ա տալի, կամ չգիտեմ, Պողոսն ա քեզ փող տալի, կամ պետ դեպից ես քո փողերը ստանում, ոչ, ես հիմա ասում եմ, եթե մարդիկ կան, որոնք հանգանակություններ կանեն, ես PayPal-ի լինքը կդնեմ տակը, ինքնաճանաչում հաղորդման, դա կուղվի այդ միջոցները թիմ ձևավորելու երիտասարդ լրագրողներից, որոնք ազատ ոճի մեջ, թեմաների մեջ, կարծիքների մեջ, ամեն ինչի մեջ ազատ, ոնց եմ ես ազատ, ես չգիտեմ ինչ ֆորմատը, հիմա մեկը գիտի ես ինչ ֆորմատը, ես չգիտեմ, կարող է ինչ-որ ես ֆորմատը անունել ունի, հա, բայց թեմաներ անկեղծ, ուղիղ սպառողից, ուղիղ մարդուց, որոնք հետաքրքիր կլինեն մեզ, այսինքն մեզ, իրար հետ, որ մենք նայելուց, մենք չենք ափսոսային ժամանակը, որ մենք իրար հետ կանցկացնենք, ես մտածում եմ այդպես մի փոքրիկ ֆորմատով ընդլայնել ինքնաճանաչման տարածումն ու ազդեցությունը և հետևանքները մարդկանց կյանքի վրա։ Որեց եմ ասում, որովհետև մեր մեդիայում կասում է իմ կարծիքով անկեղտությունն ու անմիջականությունը, ամեն ինչ շատ ֆորմալ է, ինչ-որ պատոհանի հետևից, հա, այս անմիջական շփումը չկա, օրինակ եթե նայում ես լրագրողների նյութերին, բան, այդ այնքան ամեն ինչ այդ կաղապարված է իրենց տեսակի մեջ, չգիտեմ, գուցե դա մասնագիտական է, ես իմ կինը լրագրողը, ու ինքն էլ գիտի երևի դա մասնագիտական է, և պատկերացնում եք ինչ համարձակություն է պետք ինձ անես, որ լրագրողի մոտ նստես, սես բաներ անես, ես դա չեմ հավանում, անկեղծ եմ ասում, ես կարծում դրա ժամանակներն անցել են, որովհետև ինձ դա հետաքրքիր չի, ես միշտ իմ պրիզմայով եմ ճապում, ես մտածում եմ ինձ ինչն է հետաքրքիր, ես ինչին եմ ռեակցիա տալիս, ինչն է իմ մոտ ասոցիացիաներ առաջացնում, հա, որովհետև գիտեք, չէ, անկեղծ ժպիտին նայող մարդը, որ անկեղծ ժպիտին, անկախ ինձ ժպտումը, այ հիմա վստահ եմ դուք էլ եք ժպտում, նույնը, ոնց որ հորանջող մարդուն նայողը սկսում է հորանջել, նույնը անկեղծ զրույցն է, երբ որ դիմացինը անկեղծ է, դիմացես պատերը չկա, հա,
բան չեն շարում, դու սկսում ես լսել։ Շատ քիչ են մարդիկ, որոնց կարելի է լսել, բայց կան եւ շատ մարդիկ կան, որոնք այդքան անկեղծ են եւ ասելիքներ ունեն շատ, բայց լսարան չունեն, միկրոֆոն տրամադրող չկա։ Ես հարյուրավոր այդպիսի մարդկանց եմ հնարավորություն տվել ինքնաարտահայտվելու, ինքնաճանաչվելու եւ ինքնաբացահայտվելու։ Շատ։ Դուք եթե նայեք արխիվը, 547 հաղորդում, դա քիչ չի 3 տարվա համար։ Պատկերացեք, ինչքան աս գալիս 3 տարվա մեջ, եթե վերցնենք, ու 1100 օր ու 547 հաղորդում։ Ես կարծում եմ բավականին մեծ թիվ է։ Ու այդքան մարդ կեսը համարյա, դա կեսը, որովհետև շատ ժամանակ ես սկսել եմ, ես վերջերս մանավանդ վերլուծությունները, բան ես շատ եմ մենակ անում, որովհետև այն մարդիկ, որոնք ինձ հետաքրքիր են, ոչ միշտ են մեր ժամային գոտիներում բռնում մեր գրաֆիկները, իսկ որոնք հետաքրքիր չեն, ես ուղղակի իրենց հետ չեմ անում, որովհետև պարտականություն չունեմ, պարտավորվածություն չունեմ, սա իմ աշխատանքը չի։ Նորից կոչ եմ անում այն մարդիկ, որոնք ուզում են, կուզենան իրենց փոքրիկ հանգանակություններով օգնել ինքնաճանաչման տարածումը Հայաստանի տարածքում, ես սիրով այդ ամեն ինչը կանեմ, ես կգտնեմ մարդկանց, ովքեր իրենց ֆորմատը կստեղծեն այս ֆորմատի մեջ, այ իրենք որ կուզեն ազատ, անկախ իրենց գրաֆիկին համաձայն նյութեր սարքեն իրենց հետաքրքրած թեմաներով, ֆորմատով, եւ ամենակարևորը, որ դա լինի անկեղծ, ուղիղ, անկեղծ, ուղիղ խոսք զրույց ժողովրդի հետ։ Մենք շատ քիչ բան գիտենք մեր ժողովրդի ինչ է մտածում, մենք համարյա բան չգիտենք։ Ես ինչքան խոդանում եմ, ես հասկանում եմ, որ մենք տեղյակ չենք, ինչ է լսում ժողովուրդը, ինչ է մտածում ժողովուրդը, ինչ է ապրում ժողովուրդը, որտեղ եթե մենք չգիտենք դա, մենք չենք կարող մեր գործողությունները ճիշտ պլանավորել։ Իմ նպատակն է այս ֆորմատով խոսել ժողովրդի հետ, անմիջապես ժողովրդի հետ, ոչ թե Facebook-յան ժողովրդի հետ, որտեղ իմ կոնտակտը Հայաստանում Facebook-յան ժողովուրդն է, չէ որ այնտեղ կա 100,000 եւ ավելի, 100,000-ներ, որոնք Facebook-յան չեն, ես ինձ մասին շատ բան չգիտեմ, դուք էլ չգիտեք, գուցե դուք գիտեք, չգիտեմ, բայց մենք ավելի շատ ֆոկուս եղած ենք այն մարդկանց վրա, որոնք կամ անմիջական է մեր շփումը, կամ Facebook-յան տարածքում։ Ինձ հետաքրքիր է այն կողմ, էլ ինչ կա, եւ հենց հույս ունեմ, հենց այդ թիմի շնորհիվ մենք գնանք, մտնենք այդ շերտերի մեջ, լսենք, տարածենք, առաջարկենք, լսենք, առաջարկենք, նորից լսենք, հասկանանք ինչ որտեղ է մեր խնդիրները, որտեղ եթե մենք խնդիրները մենք չենք հասկանալու, մենք պատտվելու ենք մեր պրոբլեմների առանցքի շուրջ։ Հիմա լսողներից ցանկացած մեկը, եթե ցանկություն ունի լրագրողական, հետախուզական, հա, լրագրող հետախուզ լավ ընջի, չէ՞, հա, հետախուզ լրագրող թեկուզ, սոցիոլոգ լրագրող, ինձ բոլոր հոգեբան լրագրող, ինձ բոլոր ոլորտներ հետաքրքիր են, ես գիտեք չէ, սահմանապակումներ չունեմ, ես ինձ հետաքրքրում է ամեն ինչ, ինչ որ կապված է մարդու եւ մեր երկրի հետ, դա պատմությունը կլինի, տնտեսություն կլինի, չգիտեմ ինչ ուզում ալինի, ես բաց եմ, բաց եմ, որովհետեւ մի պարզ պատճառով ինձ այդ ամեն ինչը հետաքրքիր է, շատ է հետաքրքիր։ Եթե կլինեն մարդիկ, որոնք ուզենան ինչ որ ֆորմատով մենք աշխատենք, սիրով ես սպասում եմ ձեր գրառումներին։ Դուք գրեք, թողեք ձեր հեռախոսահամար կամ email, ես անպայման ձեր հետ կկապնվեմ, մնացած մանրամասները կխոսենք իր հետ։ Իսկ այն մարդիկ, որոնք ուզենան իրենց նվիրատվությունները օգնեն այս գործին, մենք շատ սիրով կընդունենք եւ ըստ եղած հնարավորությունների կմեծացնենք մեր ազդեցությունը ժողովրդի վրա։ Նաև ազդեցություն է, սա երկկողմանի պետք է լինի, հա, միակողմանի է այսօր մեր, իսկ ասեն նույնիսկ կոնտակտ չկա, բայց այս երկկողմանի ինֆորմացիայի փոխանակումը, որ մենք հարցնեինք, լսեինք, ասեինք, ես կարծում եմ շատ բան կփոխի մեր ժողովրդի տեղեկացվածության, իր լսելիության, այսօր ով ժողովրդին լսում, ով է ուղիղ ժողովրդի հետ խոսում, ես ուզում եմ, ես վստահ եմ դուք էլ եք ուզում,
Ոտե մենք բոլորս իրար հետ հասկանում ենք, որ առանց այդ ժողովրդի, իրական ժողովրդի դառն ու ցավը լեքսիկոնը հասկանալու, առանց իրա այդ տրամադրությունները ճիշտ հասկանալու եւ իր հետ խոսելու, մենք չենք կարող ճանապարհ գնանք, մենք չենք կարող կտրվել իրականությունից. Ֆիզիկան իրականությունը ամբողջական չի, դուք էլ լավ գիտեք, որ ամբողջական չի, դա Facebook-յան իրականությունն է։ Որ նորից չկրկնվեմ, խնդրեմ գրեք, ովքեր պատրաստ են մասնակցել եւ հանգանակություններով, ես PayPal link-ը կդնեմ, եւ որպես համագործակցող ինձ առաջարկեք, ի՞նչ եք պատկերացնում, մենք կզրուցենք, հա, դիգեներացնենք միտք եւ կզրուցենք մեր ժողովրդի հետ, կգնանք մեր ժողովրդի մոտ, ես ուզում եմ մենք բոլորս, իմ նպատակը դա է, ուզում եմ մենք բոլորս գնանք ժողովրդի մոտ, լսենք իրան, ասենք մեր իմացածը, առաջարկենք մեր ճանապարհները, զրուցենք ուղղակի, որտեղ առանց այս կոնտակտի մենք չենք կարող ազգ դառնալ, իսկ քանի մեր այս կոնտակտը չկա, մեր թշնամիներն օգտագործելու են ու օգտագործում են։ Սա առաջին մասով, եթե հարցեր կա, խնդրեմ գրեք, ես անպայման հետ եմ, դու գիտեք, որ պարտաճանաչ ես հետ եմ պատասխանում, եթե հարցեր են լինում։ Անցնեմ երկրորդ մասին։ Տեսեք, հենց այս ժողովրդի հետ կոնտակտի բացակայությունից ելնելով, մեր թշնամին շատ ակտիվ գրոհում է մեր վրա, շատ ակտիվ, այն աստիճանի ցինիկ ու լկտի, որ և բացահայտ, և թաքնված։ Հիմա մենք երկուսն էլ կնայենք իրար հետ, կնայենք ու վերգրուցենք, թաքնվածը և բացահայտը, հա, սկսենք։ Առավելությունն այն է, որ մենք շարունակում ենք էմոցիոնալ, սոցիալ հոգեբանական ամուր կապի մեջ լինել, պորտալարով կապված լինել մեր ժողովրդի հետ, ինչը հնարավորություն է տալիս լրելյայն հասկանալ շատ բաներ, որոնց բարձրաձայնումը կարող է բերել նույնիսկ միջազգային սկանդալների և աշխարհքաղաքական պրոբլեմների։ Եվ ուրեմն, վերադառնալով խաղաղության հնարավորությանը և նման հնարավորություն ստեղծելու խնդրին, պիտի արձանագրեմ հետևյալը։ Խաղաղությունը հնարավոր է, եթե մենք մեր բոլոր միջազգային հարաբերություններում ոչ միայն այսօրվա, այլև ապագայի համար հստակ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետություն ենք ճանաչում 29,800 քառակուսի կիլոմետր տարածքը, ավելի կոնկրետ հայկական ԽՍ տարածքը, որը մենք 1991 թվականին անկախություն ենք ստացել, որում, եւ մենք որևէ այլ երկրից որևէ տարածքային պահանջ ոչ միայն չունենք, այլև չենք ունենալու երբևէ։ Այս միտքը չարձանագրենք, այն միջև առաջ անցնելը, ես ու նախ ձեզանից ներողություն խնդրել, որ ստիպած հիմա այս մարդում պետք է դուք լսեք, ուրեմն տեսեք, սա բացահայտն է, նա ինչ որ խոսում է, ինքը խոսում է ինչ որ թուրքերի վաղեմի երազանքն է, ու ինքը խոսում է պարլամենտում և ասում է հայկական ԽՍՀ, ուրեմն հայկական, ասեմ ինչ է նշակում, հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետություն, այս մարդը տեղյակ չի, որ հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վաղուց չկա, հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը դա ֆեյք կերծ ռուս-թուրքական համազանության մեջ ստեղծած ինչ-որ միավոր էր, ոչ լեգիտիմ, ոչ մեկի կողմից չճանաչված, ասում է 91 թվականի մեջ ճանաչել են այդ ծամաններով, ինքը սուտ է ասում, 91 թվականին վերցրել են ոնց որ կա, միավորը, առանց ծամանների ճանաչման, սուբյեկտ, դու միավոր ես, դու կարող ես այդ սահմանների փոփոխություն ունենաս, սահմանների վեճեր ունենաս, նոր սահմաններ ունենաս, հիմնված որոշակի ինչ-որ բաների փոփոխությունների վրա, իրականության, հա, փաստաթղթեր կլինեն, չգիտեմ, իրադարձություններ կլինեն եւ այլն եւ այլն, ու այս ելույթը կարդալու ժամանակ ամբողջ խորհրդարանում նստածների մեջ չգտնվեց մեկը, որ ասեր 91 թվականին քաղաքացի տգետ, որը սուր վարճապետի պաշտուն ես զբաղեցնում, 91 թվականին Հայաստանի սահմանները ոչ ոք չի ճանաչել, Հայաստանի
պետությունն են ճանաչել որպես անկախ միավոր, հա, եւ եթեվե ոչ ոք չի ունենալու պահանջատիրություն, ասում եմ, սա է Հայաստան խաղաղության գաղտնիքը, սա թուրքական բանն է, երազանքն է, որ եթեվե դու պահանջ չես ունենալու Թուրքիայից եւ Ադրբեջանից, այս մարդը թուրքական երազանքը բերել է խորհրդարան ամենաբարձր մակարդակով, ասում է, սա է խաղաղության, այսինքն ինքը այս բանի լոբիստն է այս ամեն ինչի մեջ, ինքը թուրք-ադրբեջանական լոբիստ է, թշնամի Հայաստանի պետության, ընդ որում խախտելով Հայաստանի սահմանությունը, որտեվ 91 թվականի անկախության հռչակագրի համաձայն նույնիսկ դա չեն ասում, որ այ թշնամի, այ լոբիստ 91 թվականի անկախության հռչակագրի հիման վրա համաձայն Արցախը Հայաստանի մաս էր արդեն, ու չկար ՀԽՍՀ հանրապետություն։ Դա բացահայտն է, գնանք առաջ։ Այն չդարձնենք մեր հանրության սոցիալ հոգեբանություն ոչ ոք մեզ թույլ չի տալու զարգանալ։ Դա իրաբանը, եթե մենք դա չդարձնենք հոգեբանություն, այսինքն մարդկանց գլխների մեջից միջև չհանենք, որ մենք պահանջ չունենք, ոչ մի բան, այս 29800 կիլոմետրն է մեր հայրենիքը, մեզ խաղաղություն չեն տունելու, չեն տալու։ Տեսեք, սրա սարսափելի հետևանքները, այս հայտարարությունով ինքը հայտարարում է, որ ամբողջ Հայաստանը 30 տարի եղել է ագրեսոր, ամբողջ Եռաբլուրում թաղված մեր ընկերները, մեր հարազատները ագրեսոր են, դրանք տերորիստներ են փաստացի։ Ես չեմ ասում դրա հետևանքները, որ Արցախը Հայաստան չի, Արցախը հայության ապագան է, հա, իսկ հետևանքները, եթե այսօր այս տականքը կարողանա իր ուզածին հասնի, դա լինելու է Հայաստանի վերացումը քարտեզի վրայից, որովհետև այն ռազմական պուշտուգանքը, որ մեզանից քաշելու են 30 տարի ըստ իր ուրիշի հողերը օկուպացնելուց, ինքը հայտարարում է Հայաստանը օկուպացված երկիր, օկուպանտ երկիր։ Սա Հայաստանի վարչապետն է, ստահակը, հա, սա թշնամի է, սա ստահակ չի, սա գիտակցված թուրքական լոբիստ է Հայաստանի Հանրապետությունը, հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղացած, սա թշնամի է։ Հիմա սա մեկը մենք դատելու ենք, սրանք դատելու ենք բազմաթիվ հոդվածների հիման վրա, ոչ թե ասենք, որ ես եմ դա ուզում, չէ, ինքը չի հասկանում, որ ինքը հիմա սահմանադրություն է խախտում, բայց հարցը դա չի, որ հիմա չի հասկանում, հարցն է, որ խորհրդարանում էլ իրեն հակադարձող չկա, որովհետև ոչ ոք չի համակերպվի այն մտքի հետ, որ մենք զարգանում ենք, ուժեղանում ենք, որ այդ զարգացումն ու ուժը ուղենք ուրիշների դեմ մեր երկրի տարածքնելը ընդնայինելու համար։ Արդեն որոշել են, որ մեզ չեն հանդուրժելու, ոչ մեկ թուլ չի տալու, այդ ոչ մեկով է, այս են միջազգային հանրությունն, որ ասում է նշաձողը տիճածը, այդ ոչ մեկտով է Թուրքիան ու Ռուսաստանը, դուք հասկացեք, այս ստահակը, այս թշնամին ինչ որ խոսում է, խոսում է Ռուսաստանի և Թուրքիայի շահերից, իրանց անունից, սա իրանց շահերի ներկայացուցիչն է Հայաստանում, երբ որ դնում ես այս ֆորմատի մեջ, ամեն ինչ ընկնում է միանգամից տեղը։ Ավելին, տվյալ պարագայում ոչ թե մեր զարգացումը թույլ չտալն էլ լինելու ուրիշների օրակարգի խնդիր, այլ մեր առնվազն պետության գոյությանը թույլ չտալն է դառնալու ուրիշների օրակարգի խնդիր, եւ այս իրավիճակում մեզ ոչ ոք չի օգնելու։ Ինքն արդեն որոշել է, մեզ ոչ ոք չի օգնելու։ Ես ասեմ, մեզ օգնող պետությունները պարզասում են Ռուսաստանը քեզ ոչինչ չի տալիս, եւ նա թշնամի երկիրը աշխարհին։ Եթե դու ուզում ես ստանաս աջակցություն, իրական, ռազմական, ֆինանսական, քաղաքական, ֆուլ աջակցություն, ոչ թե այն ինչ որ մենք ունենք, ինչի շնորհիվ դեռ գոյություն ունենք, այլ ֆուլ աջակցություն, դու պետքա քո քաղաքակրթական ընտրությունն անես։ Այս դավաճան ստահակը, այս թուրք-ռուսական լոբիստը չի անում դա, որպիսի հիմա այս տեքստերով ասի, մեզ չեն աջակցելու, մեզ չեն օգնելու, սա թշնամի է, այս ստահակը, որ ստահակել չի, սա թշնամի է, ոչ կարելի ասենք թշնամի ստահակը, թշնամի էլի, թշնամին պետք է թշնամությունն անի, հա,
Եթե դու իրան որպես ճշնամի ես նայում, ամենից ճգնումա տեղը, որպես եթե քո հայրենակից ես նայում, հա, կարելի է ստահակ ասել, բայց ինքը ճշնամի է։ Ինքը ճշնամին մեզ համոզում է, որ դու պետք է քեզ խելոք պահես, դու պետք է հանձնվես ինձ, որտեղ քեզ ես որոշել եմ, ինքը որոշել է, որ աշխատա քեզ ոչ մի բան չի տալու։ Որովհետև դու ինչ որ տալիս ես, դու մերժում ես։ Ոչ ոք չի օգնելու։ Ու հիմա ես տեսության մասին չեմ խոսում, այլ իրականության, որը վերջին տարիներին անընդհատ կանգնում է մեր առաջ եւ այսօր էլ կանգնած է։ Վերջին տարիներին այս իրադրության մեծ կամ փոքր մասշտաբների արտահայտումը տեսել ենք մի քանի անգամ։ Եվ ուրեմն մեր զարգացման օրակարգի ռազմավարական նպատակը պետք է լինի տարածաշրջանային միջավայրի հետ ներդաշնակ եւ խաղաղ ապրելը, մեր երկրի անվտանգությունն ու բարեկեցությունը որպես նպատակ ունենալով։ Իհարկե սա հնարավոր է, եթե նույն ռազմավարությունը որդեգրեն նաև մյուսները։ Սա բացահայտ ճշնամությունն է, բացահայտ ցուցական քարոզն է։ Հիմա լսենք քողարկված ցուցական քարոզը։ Տեսեք։ Տեսեք ոնց են պասերով աշխատում։ Մարդիկ, ովքեր իլյուզիաներ ունեն, զարմացնում է, որ մենք կներեք, ես արագ էի լսում, ես հիմա իրան բերեմ նորմալ կարգավիճակի։ Սա հիմա Իշխան Սաղաթելյանը, Իշխան Սաղաթելյան, չէ։ Սերժի նախկին քարտուղարն է մամլո, Սաղաթելյան է, բայց կարծեմ մամլո, ազգանուն անուն չեմ հիշում, ինչ որ է, լավ, լսենք իրեն։ Մեր երկրում դեռ կան մարդիկ, ովքեր իլյուզիաներ ունեն, գրավյալ, եթե կուզեք ազատագրված, եթե կուզեք օկուպացված տարածքների վերաբերյալ։ Ես չեմ ընդունում այն տեսակետը, թե լավ դիվանագիտությունը կարող է այնպես անել, որ այդ տարածքները չվերադարձենք Ադրբեջանին։ Մերը թողած ուզում ենք տերը լինել ուրիշին։ Հարցս հետևյալն է. Արդյոք ձեր նախկին պատասխանի եւ այս ցիտատի միջև չեք տեսնում հակասություն։ Եվ արդյոք, ինչպես ասվում է, քաղաքական իրողություններով պայմանավորված, դուք նույն կարծիքին եք, թե այլ, այս պահի դրությամբ եւ այսօր։ Շնորհակալ եմ։ Արման Սաղաթելյանը, տեսեք, արդյոք Նիկոլ Փաշինյանի խոսքերը, նույն են խոսքերը, որ մենք լսում էինք նոր, իհարկե, հա, որ Հայաստանը 29,840 կիլոմետրը պետք է բավարարվի, եւ պետք է այլևս պահանջ չունենա ոչ ոքից։ Հա, սա նույն տեքստն է, որ ինքը գրել է 10-ական տարի առաջ, հիմա խոսում է ամբիոնից, ու տեսեք հիմա ինքը ինչ է պատասխանելու։ Շնորհակալ եմ, պարոն Սաղաթելյան, հարցի համար։ Ասեմ, որ ձեր ասած մեջբերումը արդեն 5 տարի իմ նկարով, լուսանկարով շրջանառության մեջ է դրված սոցիալական ցանցեր 5 տարի եւ նշված է, որ ես դա գրել եմ հայկական ժամանակի կոնկրետ օրը հրապարակված հոդվածում։ Այս ընթացքում ես 15 անգամ այդ օրը հայկական ժամանակում տպագրված իմ հոդվածի լուսապատճենը հրապարակել եմ 15 անգամ, որտեղ ձեր ասած որևէ նախադասություն գոյություն չունի։ Եվ ես ցավում եմ, որ դուք սա իմանալով տեսեք, հիմա ինքը իրեն հերքում է, ինքը իրեն հերքում է, բայց սա չի կարևորը։ Ես ուզում եմ դուք հետո նայեք, որ դուք զգաց ինչ է նշանակում մանիպուլյացիա։ Սոցիալական ցանցերում ակտիվ լինելով իմ 10-20 անգամվա հերքումներ, այդ հոդվածի լուսապատճենները չեք նկատել։ Եվ հիմա եկել եք ազգային ժողովի նիստում, զբաղված եք դեզինֆորմացիայի տարածմամբ։ Եվ թույլ տվեք եզրակացնել, որ եթե այդպես է, ուրեմն դուք եւ ձեր թիմը կարող է որոշակի կապ ունենալ նման դեզինֆորմացիաների տարածման հետ։ Եթե որևէ մեկը փորձի մեր գործունեությունը ներկայացնել որպես Հայաստանի Հանրապետության ազգային եւ պետական շահերին հակասող, այդ մեկին շատ լուրջ հիասթափություն է սպասվում, շատ լուրջ։
Եվ ես ձեզ կոչեմ անում դադարեցնել դեզինֆորմացիայի տարածումը, եւ ես ձեզ ուզում եմ ահատուկ ասել. Ինքը իրան հերքում է։ Նոր այս խոսքերը ինչ որ ինքը գրել է, ինքը խոսում է։ Չէ՞։ Հիմա ինքը իրան հերքում է։ Բայց այդ նույն մարդն է, չէ՞, խոսում, տեսնում եք, նույն դեմքն է։ Նույն ճշնամու դեմքն է։ Այս շալիկը, որ 5 տարի հետևողականորեն ծրագրված երկիրը տարավ, կորցանման այս բառերը չափազանցություն չեն։ Որ իմ ունեցած տեղեկատվությամբ հանրապետական որոշակի շրջանակներ ինձ վերագրում են Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի հանրապետության հետ կապված հայտարարություններ եւ հատուկ մոդուլներով, հատուկ ալգորիթմերով սուտ հայտարարություններ, հատուկ ալգորիթմերով այդ հայտարարությունները տարածում են Լեռնային Ղարաբաղի բնակիչ հանդիսացող օկտատերերի շրջանում։ Եվ սա արվում է ներազգային զարթոնքը կասեցնելու եւ թշնամանք հարուցելու համար։ Պատկերացեցիք։ Ներազգային զարթոնք կասեցնելու եւ թշնամություն ներառելու համար։ Տեսեք, սա պատերազմից առաջա։ Այս ելույթը պատերազմից առաջա։ Ինքը հիմա այդ պատերազմից առաջ հերքում է, ինչի ինքի հիմա ասում է եւ գրել է 15 տարի առաջ։ Սկանակ, ոչ, այս մարդը Սատանեն երևի տեսնելու սանխաչակնվում է։ Ուրիշ տարբերակ, այսինքն եթե ասենք Պուտինը հանդիսանում է, արդեն գիտեք, չէ՞, Պուտինը հանդիսանում է սխալների չափանիշ, հա, աններևակայելի սխալների չափանիշ, այնքա սխալի վրա։ Սա մարդկային բոլոր ստորադաս որակումների չափանիշ կարա սա լինի։ Ես չեմ պատկերացնում ավելի ստորադաս ինչ որ մի բան։ 15 տարի առաջ գրել էր տեքստը, կարդում են, ինքը հերքում է, հիմա հետո ասում է այն, ինչ որ 15 տարի առաջ ասել էր։ Գնանք առաջ, բայց ես չի ուզում ասել։ Ուղղակի փաստն եմ արձանագրում, գնանք առաջ։ Ուրեմն 2016 թվականի ես ինքս քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ջոկատ եմ հավաքել եւ մեկնել եմ առաջնագից իրականացնելու մարտական հերթապահություն։ Պատկերացեցիք ստի չափը։ Պատկերացեցիք 16-44 օրվա ընթացքում, այդ կներեք 4 օրյա պատերազմը որ եղավ, կարողան։ Այս տահակը, որ կյանքում ոչ մի անի ավտոմատ չի բռնել, ոչ մի բան չի արել, ինչ որ ջոկատը հավաքել քաղաքացիական պայմանագիր, այն ժանակով գիտեր, որ այդպես բան կա, մանկապարտեզ կա, ընդհանրապես ինքը ջոկատը հավաքել, որտեղ ոչ մեկ ծառայած չի, հա, այդ գեյ պարադը վերցրել է ինքը, ինչ տեղ է գնացել, ու ինքը գնացել է առաջնագից, այն էլ առաջնագից, է 400 կարոլիայի պատերազմը գիտեք, չէ՞, կարոլիա ինքը առաջնագից է գնացել, ու իրան հիմա ոչ մեկ ճակատին չի տալիս։ Մի քիչ լսենք։ Քնել եմ վրաններում, փորել եմ խրամատներ եւ ավտոմատով պաշտպանել եմ իմ հայրենիքի, Լեռնային Ղարաբաղի հանրապետության եւ Հայաստանի հանրապետության անվտանգությունը։ Լսեցիք։ Այս մարդը 4 տարի առաջ իմ հայրենիքի Հայաստանը, նայեք ոնց է իմա Արման Սաղաթելյանն էս ուտում է, իմ հայրենիքն Արցախի հանրապետության Հայաստանի հանրապետության անվտանգությունը, մարդ, որ հետո կասի Շուշին ու մեր պետք դժբախտ ժգուն քաղաք էր, հա, այդ սալերը տարին 12 ամիս ձյուն ավելնում է պետք, եւ մենք կապ չունենք այդ Արցախի ժողովրդի հետ, ուղին քիրը հարցել է լույսի ադրբեջանցիների հետ, այս նույն մարդն է, բայց էլի սա կարևոր չի, ամենա գնանք առաջ։ Եվ եթե որևէ մեկը կփորձի իմ գործունեությունը այլ լույսի ներքո ներկայացնել, ինքը կներկայանա բոլորովին այլ լույսի ներքո։ Շնորհակալ եմ։ Արձագանքի համար Արման Սաղաթելյան։ Ինչ է կարծում հիմա ինչ պետք է լինի, Արման Սաղաթելյան ինչ պետք է ասի։
լսենք, ինքը շատ բան չէր կարող ասել, որ բայց ոնց որ քո գործողությունները լրիվ ուրիշ տեղ ա տանում, բայց ոնց որ դու լրիվ ուրիշ բան ես անում, չէ՞, տրամաբանականը, տեսնենք ինչ ասում։ Շատ բարի, շնորհակալ եմ, պարոն Փաշինյան, կարծում եմ մենք դեռ ժամանակ կունենանք հետո երևի իրար հետ մասնագիտական, փորձագիտական քննարկում ունենալ այս օրերին շրջանառվող դեզինֆորմացիայի, քարոշչության, հակաքարոշչության եւ այլ մանիպուլատիվ տեխնոլոգիաների կիրառման եւ կողմերի կողմից կիրառման մասին։ Բարի, իմ հարցս որևէ ենթատեքստ չուներ, այսինքն դրան էլ հենց ուղղված էր, որպեսզի հասկանալի լինի։ Այնուամենայնիվ ինձ հասկանալի չեղավ հետևյալը, այդ պարագայում ինչպիսին եք դուք տեսնում փոխզիջում ասածը այս կոնտեքստում, և ինչ եք դուք հասկանում դրա տակ, եթե մտադիրեք ներկայացնել երկիրը բանկային պրոցեսում։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, ես պան Ուրիխանյանի հարցին ի պատասխան արդեն ասացի, և ես ուզում եմ ընդգծել, որ Երկ դաշինքի նախընտրական ծրագրում շատ հստակ ամրագրված է։ Սմաս շատ հստակ ամրագրված, ուզում ասեմ, ստորածին թշնամի։ Երկ դաշինքի ծրագրում գրված է նաև, որ Հայաստանը պետք է դուրս գա ԵԱՏՄ-ից, որը դու մի գիշերվա մեջ փոխեցիր։ Ինչ կապ ունի երկ դաշինքի ծրագրում ինչա գրված, երբ որ դու անում ես լրիվ հակառակը։ Որ փոխզիջման մասին խոսելը ընդհանրապես այն մթնոլորտում, երբ որ Ադրբեջանը սպառնում է վերացնել հայկական պետականությունը, այդ մթնոլորտում փոխզիջման մասին խոսելը մի փոքր տարօրինակ է։ Լսեցիք, ես առաջ չեմ ուզում ստեղից գնամ, ուզում ես քանով թողեմ ինտրիգը։ Ալման Սաղաթելյան և ընդհանրապես հանրապետականներ, սա ձեզ է ասվե, ես էլ ես տեսանյութը տալիս եմ ձեզ, վաղը որ դնեք ինքը նայի, ասեք, պարոն ստորածին, դու այդօրը բեմից հերկեցիր, որ տողերը գրածը դու ես, ու դու այսօր նույն տողերը կրկնում ես, պատահականությունը, թե այն ժամանակ դու մեզ բոլորից խապեցիր, գիտենք որ խապեցիր։ Երկրորդը, բայց ո՞նց էր, որ այս պարագային, որ գիտես Ադրբեջանը ուզում է վերացնի ամբողջ Հայաստանը, զիջումների մասին չի կարելի խոսել, այդ ինչը փոխվեց։ Ես հիմա այս, հենց ես ու չեմ անում, տալիս եմ հանրապետականին, որ վաղը դնեք, աժի պատին ես վիդյոն, ասեք Արիներ Ստահակ, ես դու չես, բայց դու ասում էր մենք սա շուրջ ենք պայքարում, սա շուրջ ենք բանակցում, այսօր ես ինչ ես խոսում բա։ Սա նաև նրանց համար, ովքեր դեռ սա խոսքին կարող են լուրջ վերաբերվել, լուրջ, այսինքն լուրջ վերաբերվել մի մարդուն, որ ինքը կարա իրեն Աստծո հետ համատի, ասենք լուրջ վերաբերվել մի մարդուն, որ կարող 15 տարի առաջ մի բան գրի, հա, և ավտով իրեն շան տեղ դնում, հա, ով էր մի հատ ջեպ կիրեր, մի հատ գործտվող սրան նրա վրա, որ փոշորտ էր, դրամա շորտ, հա, հետո մեկը, որ իր ասածները պետք է հերքեր, հետո 4 տարի հետո իրականացներ այն ինչ որ ասել է 15 տարի առաջ, սա լևոնական գիծն է։ Եթե այս երկրագնդի վրա կա մեկ մարդ, թեկուզ գետ մեկ մարդ, որ այս մարդուն կարող է լուրջ ընդունի, դրեք թող մի հատ էսին նայի, եթե էլի լուրջ ընդունում, փակեք դուրը իր վրա, ուղղակի փակեք իր վրա դուրը և մոռացեք իր մասին, մոռացեք, հաշվեք, որ դրան հետևում մնաց թշնամի, ոչ թե անձնական թշնամի, այլ մեր պետականության, մեր երեխաների ապագայի, մեր երկրի թշնամի, դրան հետևում մնաց, փակեք այդ դուրը սենց վրեն, անկախ նայից այդ ինչ կարգավիճակում է, ես բազմակի տենց դռներ եմ փակել, գրամ ափսոսանք չունեմ, որովհետև թշնամի կորցնելու չեն ափսոսում, պետք է գտնել ուղղակի այն մարդկանց, որոնք քեզ նման են, այս պետությունը իրենց համար արժեք ունի, երկիրը արժեք ունի, պատմությունը արժեք ունի, երեխաների ապագան արժեք ունի, և ընդհանրապես արժեքները արժեք ունեն, այդպես մարդկանց է պետք գտնել, և դրանց առհամարողը, դրանց որով քայլողներին պետք է ուղղակի փակել դուրը վրաները, ասել գնա։ Հիմա սա հանձնարարություն հանրապետականներին վաղվա համար, կամ եպկան են,
Եթե անեն իհարկե։ Ես ուզում եմ անդրադառնալ որպես վերջաբան այն թեզին, որը ստահակը վերջի օդերին անպատժության, անպատժելիության կիզակետում արդեն Ներոնն է, էլի ինքը Աստված է եւ իրան ամեն ինչ կարելի է խոսել։ Մասնավորապես, որ ցեղասպանությունն էլ պետք է մոռանանք եւ կյանքում պահանջ չունենանք ոչ ոքից։ Ուրեմն, Փաշինյան դավաճան, ցեղասպանությունը փաստ է, կատարված փաստ, ցավոք, հա, որ դա հրամանով չեն հիշում եւ հրամանով չեն մոռանում։ Ուղղակի ուզում ասեմ, որ դու առաջի եւ վերջին Ներոնը չէիր, էլի, որ դա մտածում էր հրամանով կարող է լինի։ Ամբողջ սովետ քարոշությունն էր աշխատում դրա վրա, որ մարդիկ ցեղասպանություն մոռանային ու չհիշեին, հա, բայց օր եկավ, մարդիկ պարզվեց լավ հիշում էին, երկերն էլ էին հիշում, իրադարձություններն էլ հիշում եւ ոչ ոք չէր մոռացել։ Ուղղակի փակել էր սովետ իր գործիքներով կացայի բերանը, չէր թողում, որ դա ձայնը դուրս գար, բայց ձայնը կար։ Ինչ եմ ուզում ասեմ, դավաճան, որ հրամանով չի այս թեման փակ մնում կամ բաց մնում, կամ մարդիկ հիշում են, չեն հիշում։ Դու դա ռեսուրսները չունես, որ անես։ Ա, դու եթե դու մտածում ես, իրոք դու Աստված ես, բայց դու Աստված չես։ Դա փաստ է։ Ա, փաստա, որից դու չես կարող հերրում փախնես։ Դու այդ ռեսուրսները չունես։ Երկրորդը, Այն որ դու մտածում ես, որ դու այսօր ասացիր, մենք էլ պահանջատիրություն չունենք ոչ մեկից եւ այլն եւ այլն, այդ էլ ասելով չի, որտեղ այդ պահանջատիրությունը դու չես ձևավորել եւ քո կամքով դա չի կարա։ Եթե դու նիսկ հայտարարես, որ մենք պահանջատիրություն չունենք, ես կարծում եմ միայն պրոֆեսիոնալ իդիոտը կարա քո հայտարարությունը լուրջ ընդունի, եւ ընդհանրապես լուրջ ընդունի մեկի հայտարարությունը, որ ասում է ես Աստված եմ, հա, որ պետությունը դա Աստված է, պետության դեմ դուս եկողը, կառավարության դեմ դուս եկողը Աստծո դեմ դուս գալի։ Նման մարդուլ ասասները լուրջ ընդունող քաղաքական գործիչ կլինի, պետական գործիչ կլինի, երկիչ կլինի, դեսպան կլինի, ինքը նշանակում է մի ապուշեր ինքն է, ոչ միայն դու ես, այլ ինքն էլ է, հա։ Երկրորդը, խաղաղություն։ Խաղաղություն բոլորս ենք ուզում։ Դու արուն ես ուզում, դու խաղաղություն չես ուզում, ստահակ։ Դու սպանեցիր 15 երեխա, հետո վառեցիր։ Առայսօր ոչ մի պատասխան չունեմ ծնողները, մենք չունենք ոչ մի պատասխան, այդ ծնողները նույնիսկ չեն ընդունվում ոչ քո կողմից, ոչ քո ստահակ ներածին, Նիկոլացին, Արեկ Պապիկյան, Արեկյանը, Սուրիկ Պապիկյանի կողմից, հա։ Այդ մարդիկ նույնիսկ թեկուզ մխիթարանք չեն արժանանում ձեր կողմից ընդունելության, որ իրենց խափեք, ասեք, հա, գործը քննվում, անպայման կպատժեմ մեղավորները։ Դուք սպանեցիք այդ երեխեքին, սպանեցիք հազարավոր երեխեքի, դուք խաղաղություն չեք ուզում, դուք աջնով եք սնվում, աջնով, դուք վամպիր եք։ Խաղաղություն ուզում է ժողովուրդը, խաղաղությունը զինվորականը, ու ինքը գիտի դրա հասնելու ձևը, դա միայն ուժեղ պետություն, ուժեղ բանակ ունենալու մեջ է։ Խաղաղություն ուզողը բանակը կուժեղացներ, իսկ դու աջուն ես ուզում։ Դրա համար քո ոստիկանն է ուժեղանում, քո ոստիկանն է զինվում, քո ոստիկանի աշխատավարձնա բարձրացնում, դու պատերազմ ես ուզում, տականքի ծնունդ, դու խաղաղություն չես ուզում, հա։ Չէ, դու թշնամի ես, ուրիշ բան չի կարելի քեզ ասել, նո։ Թշնամի, եթե դնում ես թշնամի ֆորմատի մեջ, ամեն ինչ գալիս է տեղը։ Հիմա ես Էրդողանին հույս բան չեմ ասում, կամ Ալիևին չեմ հայոյում, չէ, ինքը թշնամի է, բնականաբար թշնամի է, այդ պտի ուզեր, իմ մեռնելի, ոչնչանալը, իմ երկրի թուլանալը, հենց դնում եմ քեզ ես ֆորմատի մեջ, ամեն ինչ ընկնում է տեղը։ Հաջորդը, որ իբր բան ես ուզում, խաղաղություն ես ուզում, դու խաղաղությունը չես ուզում, իսկ խաղաղություն լինում է միայն այն դեպքում, երբ որ արդարություն է լինում։ Խաղություն առանց արդարության հաստատման չի լինում, դա ժամանակավոր դաթար է։ Խաղաղության միակ մի տարբերակ կա, երբ որ բոլոր վեճերը լուծվում են դատարանի միջոցով, դատարանի, որի որոշումը վերջնական է եւ պարտադիր է բոլորի կատարման համար, հուսում ենք, որ դատարանն է, չէ՞, արդարադատությունը իրականացնում։
Այսինքն խաղաղության ձգտող մարդը կասել ախպե ջան, գնանք դատարանով, թող ես գցեմ այս պատասխանատվությունը ինձ վրայից, դու դատարանը որոշի։ Բայց դու չէ, ոչ դու պատասխանատվությունը չես գտնում կողմից, դու տանում ես կործանման երկիրը, թշնամի։ Հա, դա կաներ, ասենք Ալիևը, դա կաներ Էրդողանը, դա անում ես դու։ Իսկ ես հիմա ասենց ուղի եմ ասում։ Դու թշնամի ես հայոց ազգի, պետականության, ապագայի, անցյալի, ամբողջ մի հազարամյակների։ Դու թուրքական լոբիստն ես Հայաստանի վարչապետի աթոռին նստած։ Թշնամի։ Հա, ու առանց արդարության խաղաղություն չի կարա լինի։ Եթե նույնիսկ դու ինչ-որ ամբողջ Հայաստանն էլ տաս, համալես Ռոդանով կո վերջացավ, արդարություն չկա, խաղաղություն չի կարա լինի։ Ոնց ուզում ա լինի, ծնվելու են նժդերներ, անձանիքներ, ծնվելու են, վերահաստատելու են արդարություն։ Որովհետև մարդը տենց բան է, այն էլ հայ մարդը, ինքը արդարություն ա ուզում, իր ուժերի մեջ ինքը դա ապահովելու է։ Հա, օրինակ, ոնց ասեմ, Թեհրերյանը իր պատկերացումով իրականացեց արդարադատություն։ Իր պատկերացումով, հա, նույնը ասենք Շիրակյանը կամ Չիրեմ Բեկմալյանը, իրանք իրանց պատկերացումով իրականացեցին արդարադատություն։ Հիշի, եթե նույնիսկ դու սաղին կոտորես, մեկը, քանի որ չկա արդարություն, արդարադատություն չի իրականացել, խաղը ավարտված չի։ Այսինքն դու այդտեղ էլ չես կարա ոչ մի բան անել, դու չես կարա խաղաղության բերես, որտեղ խաղաղություն առանց արդարության չի լինում։ Մյուսը, այն որ սամաններից ես խոսում 29,800 կիլոմետրի մասին, դու խախտում ես մեր սահմանադրությունը, մեր անկախության հռչակագիրը, եւ դու հայկական օրենքներով դու արդեն դատապարտված ես։ Կապ չունի քո դատախազությունը այդ կալանքի օրդերը կտա թե չէ, չտա ինքնա դատվելու։ Ես հիմա այսօրվանից ասում եմ. դատախազություն, ԱԾ, չգիտեմ, այն քնչական մարմիններ եւ այլն, ովքեր այս հիմա պետք է որոշակի գործողություններ կիրառեն ու չեն անում, դուք բոլորդ Նիկոլի հետ դատվելու եք։ Սա չի քննարկվում։ Չի քննարկվում։ Հա, որովհետև սահմանազատում, սահմանագծում իրականացումը որոշակի փաստաթղթերի հիման վրա, ոչ թե հայտարարություններով։ Բայց եթե դուք առամադրում եք այդ փաստաթղթի օրինականությունը եւ Հայաստանի սահմանությունը, դուք կպատժվեք հենց դրա համար։ Հա, ու Նիկոլը Հայաստանը չի։ Նիկոլը մեկն է, որ արդեն իրան կործել է։ Նիկոլը Ներոնն է, այս սրպապիր ստականքը, որի իշխանության բերելու համար իր մայրը սպանեց հորը, հետո ինքը կսպանի մորը։ Նիկոլը այդ Ներոնն է, հասկանում եք, այդ Ներոնն է, այդ չստացված պոետը, հա, ինքն է, ինքը բոլորից սպանելու է, իր ձևերով։ Ու ես դա տեսնելու եմ, ոչ ոքը չի կարողանալու բրդնի պատ։ Եթե Բախնետբերգի Նիկոլը ձեր գլուխը չուտի, ուղղակի դու կնստեք Նյուրնբերգյան, հայկական Նյուրնբերգյան դատարանում աթոռի մեղադրյալների աթոռի վրա։ Սա ամեն ինչ գիտեք, ինչ այս ասնում, հիշում եք, որ ես ասեցի Սովետը ամեն ինչ արեց, որ հաջորդը մոռանա ցեղասպանության մասին, բայց նա չմոռացավ։ Երևի բոլորը տեսած կլինեք Զանգեզուր ֆիլմը, որը նկարվել է արդեն Սովետական Հայաստանում, պատկերացնում եք, ասենք 20-ական թվականների դեպքերից 10-15 տարի հետո։ Երբ որ ասենք 20-ական թվականների դեպքերի ականատեսները բոլորը կենթանի էին։ Այսինքն եթե ես Արցախյան շարժումն եմ ամբողջ, տեսե ես հիմա ծեր եմ, 30 տարի հետո պատկերացնում եք ինչքան մարդ կա, ասենք տեսել է անձամբ, անձանիկին էլ է տեսել, նժդեին էլ է տեսել, թե չի էլ տեսել, լսել այդ ամասին, եղել են ժամանակակիցը։ Բայց 30-ականներին, 35 թե 36 թվականին, եթե սխալ եմ, ինձ օգնեք, ես թիվը չեմ ճշտել, նկարվեց Զանգեզուրը։ Զանգեզուրը նկարվեց, որտեղ նժդեհը ներկայացված է շատ վատ, շատ կերպարի մեջ։ Ու ես պատկերացնում եմ նժդեի վիճակը, երբ որ ինքը դրա մասին իմացավ, երբ որ գտնվում էր արտասահմանում։ Հա, ոչ տես, այն ժողովուրդը, քո ասած ապերախտ ժողովուրդը, քո մասին սենց ֆիլմ ա նկարել, այդ սովետացված, ռուսացված ժողովուրդը։ Չնայած այդ ամեն ինչին,
ինքը 40 թվականներին, 40-ական թվականներին կազմեց հայկական լեգիոն, լիքը հայերի փրկեց, հավաքում էր, գերիությունից ազատում էր, ստեղծում էր հայկական բանակ, որ գալ Հայաստան ազատագրեր, գոնե լիներ այնտեղ այն ժամանակ, երբ որ պատերազմի մեջ կմտներ Թուրքիան, եւ պայմանավորվել էր արդեն նացիստների հետ, որ ինքը պահելու է Հայաստանը եւ մեծացնի Հայաստանը. Այդ նշները, որին ծաղրում էին իր երկրացիները, իր ժամանակակիցները, որի շնորհիվ Հայաստանը մնաց, որի շնորհիվ առայսօր Զանգեզուրը Հայաստանն է, որի շնորհիվ ընդհանրապես Հայաստանը մնաց որպես հանրապետություն, հետո ստացավ անկախություն եւ այլն եւ այլն, որի արած միջև հիմա ուզում են ջնջեն ռուսներն ու թուրքերը, դա մալին իրենց գերագույն գլխավոր թշնամիները, հայերը իրեն մասին կեղտոտ ֆիլմ էին նկարում. Այ հիմա այս ամեն ինչին չեմ պատմում. Նիկոլ Փաշինյանի հիմիկվա իշխանությունը այդ Զանգեզուր ֆիլմը նկարող տականքն է, որ մեր այդ ազնվագույն հայորդիներին, որոնք ազատագրեցին Արցախը, իրանց արածը նսեմացնում է, լցնում է ջուրը, հայտնում է դարանց, այդ մարդկանց, նվիրյալներին, ահաբեկիչներ, օկուպանտներ, վերջ, բաղը կարելի է գերեզմաններն էլ, Ալիևը պահանջի, քանդել տա, վստահ եղեք կլինի, վստահ եղեք դա էլ է լինելու, եթե սենց գնաց. Ինչ եմ ուզում ասեմ, չնայած սովետական սերունդ այդքան տականք էր, որ նկարեց այդ ֆիլմը, ստորաբար, բայց նժդերն էլ եկավ Հայաստան ազատագրվելու, բանտարկվեց, մեռավ, այդքանից հետո, բայց Հայաստանում կար մի շերտ, որ չէր մոռացել նժդեհին, որի մեջ ապրում էր նժդեհը, հիմա էլ կա այդ շերտը. Ինչ եմ ուզում ես քանը ասեմ, նույնիսկ սովետական ամբողջ պատմագրությունը, կեղծալարությունը, մեդիան, իրանք չկարողացան ոչ ցեղասպանությունը սպանեն հիշողության մեջ, ոչ նժդեհին սպանեն, ոչ էլ նժդեհի լեգենդը մարդկանց մեջ փոշիացնեն. Մարդիկ երեսօր մարդիկ կան, որ սիրում են, գնահատում են, հասկանում են իր արածը. Դա սովետը չկարողացավ աներ. Ինչ ես անելու դու, թշնամի։ Քո թշնամությունը այո կարաս անես, բայց դրանից ավել դու ոչ իման չես կարող անել։ Ուրեմն և ցեղասպանությունն ամենալու մարդկանց ուղերի մեջ, դեն ամենալու, դու ոչինչ չես կարող անել, և Հայաստանն ամենալու իր երազանքներով, դու չես կարող այդ ամեն ինչը ջնջել։ Դու չես կարող մարդկանց մեջից անել արդարության ձգտելու զգացումը, իսկ այդ արդարության ձգտելու զգացումը մեջ են մտնում նաև քեզ ուղակի, քեզ արժանի պատժին արժանացնելը։ Ես հիմա ֆանտազիա չի ներկում, որ ես նկարագրեմ այդ պատիժը ոնց է լինելու, ես կլսեմ առաջարկներ, կլսեմ առաջարկներ ու անձապ կհետևեմ, որ այդ ամեն ինչը իրականացվի թվային ճշգրտությամբ, ես հետևելու եմ դրան։ Այդպես որ, Ներոն, դու չես կարողանալու անես ոչինչ, որովհետև դու շատ փոքր ես այս ամեն ինչի համար, որ դու ինչ-որ բան կարող ես անես։ Քեզ երևի քո այդ գեյ պարադը, այդ այլասերվասներից խումբը, ես թվում ծովածնդերից է, իրանք էլ չեն հասկանում, իրանք ինչի մեջ են մտե ու ոնց են դու զգալու։ Չեք պատկերացնում, որովհետև կյանքում չունեք, չեք ունեցել պրակտիկան, դուք ձեր համար հարց չեք լուծել երբևէ, դուք եղել եք գրպանի մանրադրամ, հասկանու՞մ, որ ասենք շպրտել են, ասենք պարուհիների տակ սրբիզի ժամանակ, դուք այդ մանրադրամն եք եղել, հա, ասենք, որ կարան գցեն ճրփողը Մուրացկանի դիմաց գետնին, հա, ասենք գրպանածանությունն ունի շպրտեն աղբամանը, դուք այդ մանրադրամն եք, ուղղակի այդ մանրադրամը հիմա որոշ կենտրոնների համար քանդում է Հայաստանը, բայց դրանից դուք չեք դադարում է մանրադրամ լինելուց, դուք այդ մանրադրամն եք, դրա մասը դուք չեք պատկերացնում, դուք ինչի մեջ եք մտե, և առավելև չեք պատկերացնում դրանցից ոնց եք դուս գալու։ Իսկ քանի որ չեք պատկերացնում ոնց եք դուս գալու, ես ու տեսնում եմ մեկ այդ սխալը ոնց ենք ուղելու։ Այնպես որ, Ժողովուրդ ջան, այսքան ինչի համար ասեցի, որ դուք հասկանակում հետ գործ ունեք, մեկ,
Որդուք հասկանաք, ինչ են ուզում մեր հետ անել ներկուս, և որն ես ամեն ինչի դեմ նառնելու ձևը։ Չմոռանալ մեր հիմնական միսիան ես աշխարի վրա, մեր հիմնական խնդիրները, դա պահանջատիրությունն է, դա մեր ազգային արժանապատվությունն է, և օր առաջ, ժամ առաջ, ես թշնամուց, ասում ես թշնամի ուրիշ բար չես ուզում ասես, ես թշնամուց ազատվել է, երկիրը պետք է թշնամուց ազատագրել, այսքան բան։ Երևի երկար ստացվեց այսօրվա համար, չնայած ընդամենը 55 րոպե ենք միասին, անպայման տարածեք, գրեք ինչ եք մտածում, չմոռանաք մեր նոր ծրագրերի մասին, ինքնաճանաչում մեդիան պետք է մեծանա, կարող է մեծանա, և կարծում եմ ինքը լավ հետք պետք է թողի մեր բոլորի սերունդների, մեր կյանքում, և ինչու ոչ, մեր սերունդների կյանքում։ Լավ մտածեք։